1950-ական թվականներ խորհրդային միությունում եւ ամբողջ աշխարհում անցկացվում են աննախադեպ ծավալի ռազմական բարեփոխումներ։ Բոլորը միաձայն զարգացման գերակայություն են մատնանշում միջուկային զենքը, դրա կիրառումը եւ պաշտպանվելու միջոցները։ Փոփոխությունները չեն շրջանցում նաև հրետանուն։ Խորհրդային միության կենտրոնական կոմիտեի հրամանով մարտական մեքենաների քանակը զգալիորեն կրճատվում է։ Իսկ հրետանային զորքերը վերանվանվում են հրթիռահրետանային զորքեր։ Հարցականի տակ է դրվում առհասարակ հրետանու անհրաժեշտությունը։ И пушкам тоже выносится приговор на слом. Они доблестно послужили нашей родине. Ни один враг не мог устоять перед их огневой мощью. А теперь этот металл, переплавленный в мартенах, послужит народному хозяйству страны. Հրետանու համար այդ ծանր օրերին անտեսելու միջուկային համաճարակը TV-ին նկոդավորում ունեցող գործային հրահանգում է մշակել եւ առաջարկել նոր դիվիզիոնային թնդանոթի նախագիծ։ Հանձնարարությունն տրվում է հայրենական պատերազմի լեգենդար M30 հրանոթի գլխավոր նախագծով Ֆյոդոր Պետրովին։ Հրանգը ստանալուն պես կոնստրուկտորը նախ վերլուծում է անցած պատերազմը, առանձնացնում ու քննում յուրաքանչյուր ճակատամարտում հրետանու գործողությունները եւ բաստողումները։ Արդյունքը երկար սպասել չի տալիս։ Պետրովի ուսումնասիրությունները հանգում են մի պարզ եւ տրամաբանական ելքի. ամենից շատ հայրենական հրետանին արագագործության խնդիր է ունեցել։ Գլխավոր կոնստրուկտորը հիմնավորում է իր խոսքերը լայնամասշտաբ եւ սրընթաստանկային ճակատամարտերում հրետանու կիրառման փորձով, որտեղ թնդանոթի անձնակազմերը մարտական մեքենայի տեխնիկական լուծումների պատճառով բախվում են կրակի վարման ուղղության փոփոխության եւ դիպուկության խնդիրներին։ Կոնստրուկտորական լուծումը նույնպես երկար չի սպասեցնում։ Պետրովյան նոր թնդանոթը ստեղծում է սեղմ ժամկետում եւ արդեն 1962 թվականին ասում է հրթիռահետանային զորքերի շարքերը՝ T-30 կոդավորմամբ։ Մարտական այս միջոցը Կալաշնիկով ինքնաձիգն է հրետանու աշխարհում՝ մոբիլություն, հուսալիություն, անխափան աշխատանք։ Հենց այս հատկություններն են առանձնացնում T-30 հրանոթը։ Կեսդարյա պատմություն ունեցող թնդանոթը այսօր էլ բազում երկրների զինվաճույերի շարքերում է։ Իսկ հայերենի Ռուսաստանի Դաշնությունում այն ծառայում է որպես օտադեսանտային ուժերի հրետանի։ Հարուստ մարտական փորձով հրանոթը հասցրել է մասնակցել տասնյակ պատերազմների ու զինվաճապահումների եւ ամեն անգամ փայլել է իր հատկանիշներով։ Այժմ կփորձենք քայլ առ քայլ ցանոթանալ հրետանային այս միջոցին։ Ինչ հայերենից ներկасնում եւ ինչ խնդիրներ է կատարում։ Բարև ձեզ։ Ինչ խնդիր է կատարում այս միջոցը։ 122 մմ-անոց D30 հաուտբիցը նախատեսված է հետևյալ հիմնական խնդիրների համար. հակառակորդի բաց եւ փակ տիպի դաշտային թաքստոցներում գտնվող կենթանի ուժի ոչնչացման եւ նրանց վրա ճնշում գործադրելու, հակառակորդի հրետանու եւ մոտոմեքենայացված միջոցների դեմ պայքարելու, ականապատված դաշտերում եւ լարափակոսներում անցամասեր բանալու, հակառակորդի տանկերի դեմ պայքարելու համար։ D30 թնդանոթը մարտական վիճակի է բերում 1.5-2 րոպե։ Փողի 360 աստիճան հորիզոնական պտույտի եւ բարձրացման բացասական անկյան հնարավորությունները բազմակիորեն ավելացվում են հնարավոր նշանակետերի քանակը եւ կատարվող խնդիրների տեսակները։ Հրանոթները հեշտ են կիրառման մեջ։ Առանձնահատուկ ինչ-որ պայմաններ չի պահանջում իր պահպանման ու շահագործման համար։ Եվ առ այսօր իրենց արդյունականությունը չեն կորցրել։ Հաշվառնելով հրանոթի արտի հնարավորությունները, հզորությունը, հեռահարությունը, նրանք այսօր մեծ արդյունավետությամբ կատարում են իրենց արտադրված խնդիրները։ Հրետանային այս միջոցների խտությունը պաշտպանական այս կամ այն շրջանում որպես կանոն պայմանավորված է առաջադրվող խնդիրներով եւ հակառակորդում գտնվող ուժերի քանակով։ Սակայն հրետանու գործում հակառակորդի խոցումից զատ արկա եւս մեկ կարևոր եւ անխակտելի տար։ Մարտական իրավիճակում կարևոր նշանակություն ունի նաեւ խուսավարումը, ինչը հնարավորություն է տալիս ապահովել սեփական ուժերի անվտանգությունը։ Այսպես դերեսունը է կատարելով իրենց մարտական խնդիրը այստեղ տեղափոխում են հաջորդ գրակային դիրքը։ Այս հարցում եւս D30-ը առանձնացավ նոր տեխնիկական լուծումներով։ Ի տարբերություն այլ հրետանային համակարգերի, այն ամրանում է փողով դեպի փարշակը։ Նոր նախագծային լուծումների զուգ չէ նաեւ հենակների մեխանիզմը։ Երթային վիճակի բերելու ժամանակ դրանք ձգվում են փողի ներքևում, չխանգարելով թնդանոթի ընթացքին եւ ավելորդ տեղ չզբաղեցնելով։ Այսպիսով թնդանոթները խուսավարում են, զբաղեցնում նոր դիրք, պատրաստում կրակի, սակայն ելնելով գործողությունների կատարման վայրի ռելիեֆից եւ առաջադրված խնդիրներից, հաճախ կարող է այնպես ստացվել, որ հետանի ստիպված լինի գործել փակ կրակային դիրքերից։
Ռետանավորի աշխատանքում կարևոր է առաջնային ամբողջ մարտի դաշտում տիրող իրավիճակի կառավարումը։ Ինչպես ղեկավարել փակ դիրքում գտնվող ռետանայի միջոցի կրակը, ուղղորդել նրան միաժամանակ դիտարկելով հակառակորդի բոլոր կրակային դիրքերը։ Բարև ձեզ։ Ինչ դեր է կատարում ռետանային այս հաշվարկը։ Ռետանային հաշվարկը զբաղեցել է հրամանատարական դիտակետ եւ ամեն մեկը զբաղեցելով նշված իր պաշտոնին կատարում են կրակային խնդիր, փակ կրակային դիրքից անշարժ մարտական հրադիքության ժամանակ յուրաքանչյուր անձ կատարում է իր գործողությունները նշված պաշտոնում, կոնկրետ հետախույզ, հեռաչափող, կապավոր եւ որոշելով նշանակետի կոորդինատները տալիս են հրաման կրակի բացման հրաման եւ խոսում են նշված նշանակետը։ Դ30 թնդանոթի հայկական ուղին սկսվում է դեռևս 90-ականներից, երբ ընդամենը մի քանի հրետանային մարտկոցներ, կազմավորված նախկին խորհրդային բանակի տարեց սպանեի պատրաստած նոր ծահրետանավորներից, կարողացան ոչ միայն ջախջախել, այլև վախներ շնչել հակառակորդին։ Ընդամենը 2 տասնամյակ անց հրետանավորների նոր սերունդը հետ շպրտեց հակառակորդին, ցույց տալով, որ ոչինչ չի փոխվել։ Հայկական Դ30-ի կրակը ինչպես անվրեպ կար, այնպես էլ մնացել է ու դեռ երկար կմնա։ Հրետանային մասնակցության մեջ կարելի առանձնացնել զենքի կիրառման առանձնահատկությունը։ Մեր զենքը կոլեկտիվ կիրառվող զենք է եւ այստեղ արդեն շատ մեծ կարեւորություն ունի հաշվարկի ներդաշնակ գործելը։ Ստորաբաժանման կազմում ներդաշնակ գործողություններից դրան կարելի է հասնել միայն երկար համառ պարապմունքների արդյունքում եւ հաշվարկների պատասխան ծրագիրը նախատեսված է այն մակարդակյան, որ ցանկացած պայմաններում եղանակային ցանկացած իրավիճակում մեր ստորաբաժանները կարողանան կատարել իրենց արժեգրված խնդիրները բարձր արդյունավետությամբ։ Այսպիսին էին լեգենդար հրանոթի ոչ պակաս լեգենդար ուղին, աշխատանքի մեխանիզմը, կիրառության միջոցներն ու իհարկե պատմությունը։ Մնացեք խաղաղությամբ ու միշտ նոր հանդիպում։